Թանգա կին ռոպեներ է աստված պարքև է, տեսնում ենք նրա զավակներին։ Եվ Իսուսը մեզ հետ լինել է խոստացել, բերենք մեր սրտերը փրկչին։ Եվ Իսուսը մեզ հետ լինել է խոստացել, բերեք։ Ուղ այսօր Աստված ձեզ շատ գեղեցիկ օր պարգևի, որպեսի դուք վայելեք նրա ներկայությունը։ Մենք այսօր պիտի երգենք 116 համարի երգը։ Եթե Սուրգիրն ասում է «Ասոնք լռեն», քարերը պիտի աղաղակեն, եկել է ժամանակ։ Ուրեմն մենք այսօր պիտի խոսենք Հովնան Մարգարեությունից առաջի գլխից։ Երբ որ մենք ասում ենք Հովնան Մարգարեն, միանգամից հիշում ենք կետը։ Արտիրոջը խոսքը եկավ Ամաթի որդի Հովնանի ասելով. «Գոյություն ունի երկու տեսակի աստծո կանք. Գնաց մի նավ գտնելով վճարեց»։ Այլ հիշեք ինչեր ենք վճարել աստծո կանքից դուրս, ինչ փողեր ենք ծախսել։ Այս երկիրն անցնելու է, մենք սպասում ենք նոր երկնքի ու նոր երկրի։ Հովնանը վերկացավ, որպեսի տիրոջ ներկայությունից քաղցր հանդիպման մեջ անտեսում ենք, ահա, եւ հստակ ժայռերը մեր ճամփին։ Որ ուզում ես փախչի, երված է տիրոջ հոգին ուղղայի, հալելույա։ Մեկ է տիրոջ հոգին գտնել մեկ ես։ Եթե Աստված ուզում է փրկել այդ ժողովրդին, մեկ է դու հեռու չես փախչի։ Դեռ մարդիկ առաջնորդելու շնորք ունեն, խոսքը տանելու շնորք ունեն, բայց շատերը չեն անում այդ բանը, ուրիշ բաներով են զբաղված։ Որիվ է ինչ գործ ունի բիզնես անելու։ Այդ ճանապարհով գնում ես, դրա համար լոդիտ ոչխարները ծվրվում է։ Այսօր աշխարհը վախեցած է, որտեւ Աստված մի փոթորիկ է արել ես երկրի վրա։ Ինչ էր անում Աստծո մարդը, դուրս արի այդ խորշից, այս քամին տերն է արել, վեր կաց, աղաղակիր քո Աստծուն։ Աստված քեզ բռնացնելու է անհավատների միջոցով։ Այդ ինչ ես արել, գցեք ձեզ այդ ծունի մեջ, գցեք ձեզ աշխարհի մեջ Աստծո խոսքը քարոզելու համար։ Այսօր այսքան հետևենք տիրոջ քայլերին։